հայաստանի մեջ այս ընթացքում այս իշխանությունը բավեր տրամաչափի դեմքում ինչ է փորձել ներկայացնել որպես փոփոխություն, իրականում կամ պարզապես ստել է, կամ ներկայացրել փոփոխություններ, որոնք եղել են պայմանական մինչև 2018 թվականը։ Առանձին խնդիրը այստեղ պաշտպանության բանակը, որտեղ ինչպես արդեն հայտնի է, Հայաստանի զորակոչ չի դնում, Արցախում գործում են ընդհանուր պաշտպանությունը կառուցել պայմանագրային անձնակազմը և Արցախի գերանցում ունեցող զորակոչի հիման վրա։ Ճիշտ ասած, անվտանգության նկատառումներով շատ բացվածքով չեմ ուզում խոսել հնարավորությունների և իրականացրած գործընթացի մասին, ամեն դեպս Արցախում կարող եմ ասել, որ մենք երկուքայլ առաջ են գործընթացները, կան Հայաստանում գոնե ստեղծված իրավիճակը։ Ովքեր սպասում են, որ մենք անվտանգային որևէ խնդիր կարող ենք լուծել և դրանով որոշակի մեր ֆիզիկական գոյության խնդիր ապահովել կամ բանակցություններում ամրություն ապահովել, ես կշտապեմ իրենց հիասթափեցնել այս պայմանության որևէ լուրջ ռեֆորմ, որևէ լուրջ փոփոխություն անվտանգության համակարգում տեղի չունեցել և հաստացի այն ինչ որ առկա է այսօր, որևէ լավատեսական բան չի նշվում։ Շնորհակալ եմ։